Թողարկման այս հատվածում անդրադառնանք օթերևութաբանների կանխատեսումներին, տաղավարում է Արմնե Գասպարյանը։ Արմնե, բարի երեկո, ինչ կարող ենք փոխանցել հեռուստադիտողներին։ Բարի երեկո, անտիցիկլոնային դաշտն է մեր հանրապետությունում եղանակ ձևավորում։ Ուստի առաջիկա գիշերը եւ վաղը ցերեկ նամենուրեք լիովին կայուն արևառատ եղանակ է սպասվում։ Նաև նշեմ, որ ցերեկային ժամերին ուլտրամանուշակագույն ճառագայթման ինտենսիվությունը բավականին բարձր է։ Այդ պատճառով հարգելի քաղաքացիներ, ժամը 12-ից 17-ն ընկած ժամանակահատվածում խուսափեք արևի ուղիղ ճառագայթներից, շատ հեղուկ օգտագործեք և կրեք բամբակյա հագուստ։ Ջերմային ֆոնը շարունակում է մնալ բավականին բարձր, ցերեկային ժամերին եղանակը կտականա ևս 3-ից 4 աստիճանով, այնպես որ Սյունիքի հովիտներում և Արցախում ցերեկային ժամերին սպասվում է ընդհուպ մինչև 38 աստիճան տաքություն։ Ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 8, վաղը ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջանների մոտ ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 8, վաղը ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 15, ցերեկային ժամերին մինչև 34 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում և Վայոցձորի նախալեռնային շրջանների մոտ ջերմաստիճանը գիշերը սպասվում է 16, ցերեկային ժամերին մինչև 36 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 8, վաղը ցերեկը առավելագույնը 29 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 14, ցերեկային ժամերին մինչև 34 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածների մոտ ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 10, վաղը ցերեկը 30, Սյունիքի հովիտներում գիշերը 16, ցերեկային ժամերին բավականին բարձր մինչև 38 աստիճան տաքություն։ Արցախում կհաստատվի առանձնատեղումների բավականին շոգ եղանակը։ Գիշերը սպասվում է 16, ցերեկային ժամերին 38 աստիճան տաքություն։ Իսկ ջավախքում կարճատև տեղումներ օրվա ընթացքում դեռևս կհիշեցնեն իրենց մասին, սակայն այստեղ նույնպես օդի ջերմաստիճանի բարձրացում է կանխատեսվում։ Գիշերը օդի ջերմաստիճանը կլինի 17, ցերեկային ժամերին արդեն կհասնի մինչև 30 աստիճան տաքության։ Մայրաքաղաք Երևանում սպասվում է առանձնատեղումների բավականին տաք եղանակ, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 18, ցերեկային ժամերին մինչև 35 աստիճան տաքություն։ Ահայսքանն էլ եղանակի վերաբերյալ։ Շնորհակալություն, իսկ ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ Երկիր Մեդիայի բոլոր լուրերին եւ ոչ միայն կարող եք հետևել երկիրմեդիա.am ինտերնետային կայքէջում։ Հետևեք մեզ Facebook-ում, YouTube-ում, Telegram-ում եւ եղեք տեղեկացված։ Կհանդիպենք։